Սամվելս բանակազորակոչվել 19 թվի հունիսին, Նարեկը զորակոչվել է 20 թվի օգոստոսին։ Գրեց դիմում, որ գնալ, որ չքաշեցինք, ցանկությամբ է գնացել Նարեկը։ Անգամ քիթը կոտրվեց գնալուց առաջ, հետ էր ընկնում, ինչ միջնորդությամբ է գնացել, որ 6 ամիսը չհետաձգ։ Գիշերը իմացա 26-ի լույս 27-ի, չսկսեց տենց։ Ես աշխատավայրում էդե հերթապահում եմ քույրեմ ես։ Սամվելը զանգեց մի ժամ հետո, զանգում էր, որ ասեր մամ հանգիստ տեղի, կանք լավ ենք։ Հետո վազեցի, վազում էդ միջանցքներով, թացելով վազում էի, բայց պահեցի, Յանուշ տվեցի, պահեցի, ամեն ինչ լավ առնելու պետք կնի, մաման կգա բուժկույրը կհասնի քեզ, ասեց էդ էր պակաս, 2 հատ ունես, դու պետք է ստեղ հասնես։ Տարբերաբար զանգում էր, Սամվելը շուտ էր զանգում, Նարեկը չզանգեց, Նարեկից շատ անհանգիստ էինք, Սամվելն էր կապ հաստատում, չգիտեի խաբում է թե չծանր էր իմ համար, 8-ի առավոտյան միարկթել էին երկուսով, հանդիպել էին առավոտը լուսաբացին 2 աղբեր հադրութում միարկթել էին, մի կերպ, ամբողջ գիշեր բան էին գալի, որ գտնեինք 8-ին հանդիպել էին, չգիտեմ, հետի մի հատ տոն էր, ամներ ամի, ասվենք լացում էինք, եմ գնդե ցնցում էին ուրախությունից, ես այդ ձայների անց երկուսի կյանքում չեմ մոռանա, մամայի սրա համար է ուզում աղբորս հասնեի Նարեկներս, այս սրա, այս պահի համար, իրանց աֆիցերը կանգնել է կռվել, այս Սամվելենց ասել է դուք հետ նահանջեք այդ պահին, եթե այդ աֆիցերը վրա չվերցներ այդ գրոհը, իրանք այդ պահին է չէին լինի, այդ մի խումբը որ փրկվել է այդ աֆիցերը ես իան տենց է չգտա, ասում էր մամ մենք, ասում էր որ փախնում էինք, մենք արդեն ասում եմ լսեցինք, որ ինքը էլ չկա, արդեն յակրակոցը որ դադարեց, մամ ես հասկացա, որ ինքը էլ չկա, ասես մամիա շնորհիվ կամ ես շնչում եմ, այդ էլ կա էլի, հերոս աֆիցերներ ունենք հրամանատարներ, ու ինքը փրկել էր երեխեքի կյանքը, ու իրանքը տենց եկել էին միացի հադրութում, առավոտյան նոր յարկթել էին։ Զանգեցին ու երեխեքի կռիվ է, որ բոլորով զենքերով, մենք իրանց կխփենք, որ իրանք տանեն նորից մերս այդ մսաղացը, նորմալ կռիվ ենք ուզում, նորմալ բան զենքով էր, որ համապատասխան զենքով կռվենք, ոչ թե ավտոմատով տանկի դեմ կռվենք։ Արդեն Սամվելը տրամադրել են, Սամվելը այս նորմալ կապիտան են ունեցել, ջոկատով սկսել են նորմալ կռվել, առաջ գնալ, բայց ախր գրաված տարածքներին ինչ մեծս եկավ, որ զանգեց մամ, ասեց գիտես Նարեկ հենց այդ չգիտեմ վաշտակոչվում ինչ ասեց, մամ գիտես ինչ մարդեր են, մամ քո տղեն տենաս չես ճանաչի, մամ վերցրել է զենքը գնացել դիրկա պահի Մամ ասեց ինքդ ես փոքր բան, քիչ թույլ էր համարում էլի աղբոր ինքը ավելի ուժեղ էր էության, մամ ասեց Նարեկ ինչ ես ճանաչի, մամ առիցը դառը, չեմ կարում զենքը ձեռից վերցնեմ, չի ենթարկվում, կռիվ ա ուզում, ասում են պստոն ինձ չի ենթարկվում, մամ չեմ կարում դրա վրա, ասեց տղետ առիցը դառը, ուրախությանը չափ չկար, որ աղբերը մեծացել է, դրանքից հետ ինքն այնց պատմում, համ ուրախանում էր, համ վախենում էր, ասում էր մենակ վախենում եմ, մամ, իմ աղբերը պետք է ձեզ կենդանի հասնի, ամբողջ նպատակը էդ էր, ասում էր ես հիմա մամ դժվար է ինչ է իմ համար, որ չեմ կարող կենտրոնանամ իմ կռվի վրա, ասում եմ միան տարեք, որ ես հանգիստ կկռվեմ ես կզոհվեմ մենակ աղբորս տուն ասել Դες Նարեկ ինձ 3 օր դիրքերում պահել են, տենց կռվածրել են, թե ինչ չգիտեմ, այդ խղճերին, տենց 3 օր դիրք են պահել փոքրս։ Զենք չտեսած, հետո սանվել ենք, բայց սանվել ենք լավ կռվել են, ընկերների կեսին կորցրել է, թացքում մամեց չկա, ես ընկերս չկա, ընկերս, հետո ընկերների շալակած է, դիրքերի միջով, վիրավոր, շալակած, սողալով, հադրութի, հասել են հադրութ երեխեքս Աղբեր ուրեմ Երևանի այդ տրանսպորտի մեջ եմ,
Այդ փոքրից ձայնը հիշում որ գոռում էր մամ, ասա Սամոն քանիսին ասա անգել։ Ժամն ասա, ժամը, ասում եմ 2-ին, մամ նորից կրկնի, բարձր ասա, այնտեղ տրանսպորտում մարդիկ ասում են վտանգավոր ա, թող չխոսա երեխա։ Մամ, ես ուզում եմ ժամը լսեմ, մամ, ժամը բարձր ասա, այդ մի հատ բառ ասեց, վախ, մամ, վախ, այսինքն հասկացա, որ աղբերը կենդանի, այսինքն իրանք գիտեին, որ սարսափելի ա եղել ժամանակ, էլի, սարսափելի պատերազմի հետ, ահը սարսափելի ա եղել իրանց մոտ, այսինքն կեսը չի եղել, արդեն Ջաբրայելի, եթե ոչ 80%-ը չի եղել, փրկվել էին երեխեքը, նորից հետ տարան իրանց, նորից, ես որ հետո բերեցին իրանց բանում, ինչ-որ տեղեր բերեցին երեխեքին, սենց ես այդ մի պահ եմ այդ տեսանյութը տեսել, սենց վրա լցված էցին, որ երգում են, բայց տխուր, ինքան շատ էին, 18 տարեկանները, շատ տխուր էին երգում, երեխեքը սենց, մեր այդ հրաշք երեխեքի վրա սպառկած տեղ չկար այդ ուսումնական կենտրոնում, համարյա այդ բոլորին զոհել են, 30 երեխա տես կենդանի մնացել, հետո նորից գիշերով, ամսինին գիշերը զանգեց, մամ հետ են տանում, այդ բառը Սամոն դե մամ ես գնում եմ, բայց աղբերս փրկվում է, ինքը այնտեղ մի քիչ ղեկավարության հետ, անգամ գիտեմ, որ Ջալալի հետ աբիջի մտե, որ աղբորս հետ պետք է տանեք, փրկեք, մեկը կենդանի պետք է գնա տուն, չեն արել, կապել են երեխեքին նորից հետ ուղիղ Ջաբրայել, որ լսեցին Արեգն ասեց, մամա պահով տեղ են գնում, բայց այդ ձայն ենքան տխուր էր, ես ոչ մի անգամ չեմ ասել, շատ տխուր էր այդ ձայնը, ասեցի որտեղ Արեգ, ասեց չեմ կարող խոսեմ, ասեցի մոտավ որ, ասեց Սամվել հենց մոտ, որ համար էր ասում, չգիտեմ էլ արդեն ուր են տարել, հետո հասկացանք, որ գրաված հանձնված հադրութի տարածքները, որտեղ եղել են ահաբեկիչները արդեն քաղաքում, երեխեքին չգիտեմ ինչի տարել են այդ տարածքները, ամսի 12-ին է Սամվելը զանգեց, շատ տրամադրությունը բարձր էր, այդ օրը բոլորի հետ խոսել է, բոլորի ցերեկվա կողմեր, ընկերուն ասել է, ինձ ասես մամ քեզ կարող էլ չզանգեմ երեկոյան, բայց ընկերուհուն որ անպայման երեկոյան քո հետ խոսալու եմ, 12-ից երեկվանից հետո էլ չի զանգահարել, Սամվելը։ Իսկ ձեզ լուրը երբ հայտնեցին, ով հայտնեց։ Այդ օրը հենց այդ օրը երեկոյան իմ սիրտը մայրական։ Ես գիտեի ոչ մեկին չէի ասում։ Մենակ Նարեկի լուրը որ եկան ասեցին։ Ես երաս տեսած։ Այստեղ հենված ես։ Ննջեցի մի պա երազը տեսա։ Նարեկը եկավ գրկեց։ Հաճıq արեց, ծածկեցին Արեգիս, անկողնու մեջ, ինքը սիրում էր անկողինը, հետո նայեցի, տեսա Սամվելն պարկած անցոր հետ մուսկով, երկուսով երկող էին պարկում, տեսա Սամվելն հելա պարկած, ինքը լրիվա ծածկված, ամբողջությամբ ծածկված Սամվելը, դեմքը չերևաց, բայց հասկացա, որ Սամվելն է, ինձ երազի մեջ վեր դրա, Զանգարեցին գերուս ժամը 2-ներ ինչ էր, ուզում եմ մերմեմ, հասկացել էի, հենց այդ ժամանակ, որ յանք մահացել են, ես այդ երասը տեսել եմ, մոտավոր ամսի 5-ի տենց, կամ 4-ի կամ 5-ի օրվա խոսակցություն եմ ասում, կամ բատը կողքից ասում եմ, ձեր տղան, եթե թուրքերեն իմանա, մենք յանք ուղարկենք Ադրբեջան, ինքը կպտտվի, ինքը հետախուզությունը, տվյալներ կհավաքի ու հետ կգա նորից, ինքը չի կորի, հետո ասում էր, ինքը հենց այդտեղ կռվում է, ոնց որ թուրքը յանից վախենա, ասում էր, զարմանում ենք, ինչ է այս երեխու մեջ, ասում էր, սենց չի վախենում, գնում է թուրքերի հետ վեճմեշոկներից, մամ շոկոլադ եմ էր այդ տղերքին, ասում մոտենոս ինչ լավ են դրանք սվում, մեր ջուր էր բերում, չեր վախենում են տղան,
ասում չգիտեմ ցույց հատվե թե իրոք տենց բայց որ անվախեր ես գիտեմ ես կտենց ուժեղ տղա էր դրա համար այդ հերոսի կոչումը եւ հաստատն է հաստատ այն պարտավոր է տային չգիտեմ դա համեստություն անհամեստություն եմ անում որ ասում եմ բայց այն պարտավոր է եթե այսօր լիքը երեխեքի սպանած մարդիկ հերոսի կոչում են այս զինվորներն էին հերոսները Ծանվել է մանկապարտեզի հանդեսների զարդներ ինքը շատ ակտիվ էր, շատ բեմական էր, շատ լավ էր արտասանում այդ հանդեսի ամբողջ այդ բանը այդ էին կապում էլ ինքը ոնց որ գլխավոր միշտերում Սամվելն էր որ հակառակը ոչ Նարեկը տենց пассив էր միշտ կամ մի տող էր արտասանում կամ երկու Սամվելիս նկարն ինքը սիրում էր միշտ ուշադրության կենտրոնում այդ աղբորը հանդեսին գնացինք այդ երևի դուրը չեկա որ ամբողջ ժողովուրդը նայում այն կողմը հանդեսն է ինքը չկա այդ հանդեսում բարձրացել էր այդ ետնամասից բեմի հակառակ կողմում էր գնում հանդեսը բարձրացել էր այդ բեմի վրա ու պարում էր Սամվելը մեկ է զգացի որ ամբողջ ժողովուրդը թեքվում է այդ մասը թեքվում է այդ դեպի հակառակ կողմ այդ բեմի վրա նայում են Սամվելն է պարում աղջիկները քո տղան է պարում ասում ո՞ս թե իմ տղան է պարում այս վերջում երազ տեսա շատ նեղված էի շատ ահա որ ծանր էր այդ օրը իմ համար աշխատավայրում էի Բերդապահության էի գիշերը ամբողջ գիշեր չքնեցի տենց տենտեղ նստում ենք լսադեմին երազ Սամվելը երազից եկավ մամա ասեց երկնքում ենք չմտածես ու մենք շատ լավ ենք չեմ կարա նկարագրեմ թե ինչքան լավ ենք Նարեկը հետս է շատ լավ է մամ այնքան լավ է որ աղբերը հետս է խնդրեցի որ ինձ էլ ինձ միացնի մամ ասաց խնդրում եմ չխնդրես չփորձես խնդրես ասում որ այդքան լավ է ինչի մամա ինչ եք տանում ախր ես շատ վատ եմ չէ մամա ասաց ոչ քեզ ոչ պապային խնդրում եմ մամ բայց հավատա չեմ կարող բառերով նկարագրեմ թե մենք ինչքան լավ ենք ես չգիտեմ ինչ կատարվեց ես ասում եմ երևի լույսը բացվեց կմահանամ վշտից բայց շատ ծանր էր դուրս չգիտեմ չէի դիմանում այդ դրանից հետո հանգստացել եմ հենց նեղվում եմ Սամվելի բառերը ականջից մեջը Երկուսն էլ շատ ինքնուրույն են ել ես ու Սամոն Նարեկի մեծ աղբերն ենք եղել, բայց Նարեկը ինչ խնդիր ունեցել է, մենք տեղյակ չենք եղել։ Հետո ենք մենք տեղյակի լինում էլի, որ ինքը խնդիրներ ունեցել է ու էլ չունի։ Սամոնի անունը շատ երառում են էլի։ Ստորում ամի դխուլը տեսա պատից կախած նոր հիշեցի ծնունդին ենք նվեր տվել Սամոնի։ Նակոլկա ենք գնացել խփելու։ Սամոն չէր ուզում խփեր սկզբից։ Հետո տեսավ հավեսը եկավ։ Ասեց ինձ է խփի, որ նակոլկա խփողը հենց ասեց որ լասող չունեմ, չեմ կարող խփեմ էլի։ Վերջը ասեղով իմն էր խփել։ Ասեց ոչինչ իր ասեղով խփի, ընկերոջս ասեղով խփի։ Ասեց չի կարելի վարակ անցնելու։ Ասեց իմ ընկերոջից ինձ վարակ չի անցնի։ Ռուսերեն հապավում էինք խփեմ ատին։ Դա ամեն ինչին կա վերջ։ Սամոյի հետ հանգիստ էր շատ։ Սամոյի ամեն հարցի շուրջ կարա իր խոսալ։ Ընկերները լում են, որ ամեն բան շուրջս կարա խոսաս։ Սամոյի հետ լում էր։
Ջան, ես լիքը հարսանիքներ պետք է նվագեմ, լիքը մարդկանց պետք է ուրախացնեմ, բայց չստացվում, մնաց թերի տղի երազանքները։ Հադրութում, երբ որ ուսումնական այդ խմբը, որ եղել է նորակոչիկների, իրանք խաբել են երեխեքին, թե ձեզ տանում ենք ապահով տեղ, այսինքն այդի մեր ներքին քննությունով մենք պարզաբանել ենք, որ այտենց է, բայց իրանք երեխեքին գիշերով ժամի 9-ի սահմաններում, ուրեմն գալիս են կամազները, ուռաները կայնացնում են, երեխեքին ասում են ձեզ տանում ենք ապահով տեղ, բայց ապահով տեղ չեն տարել են միանգամից այն հատվածը, որտեղ որ եղել են ոչ թե Ադրբեջանի կանոնավոր բանակը, այլ վարձու բանակը, մոտավորապես 300-ի կարգի մեր տվյալներով երեխեքը, որ զոհված են, հələ մինչև այսօր մենք ման են գալի գտնում ենք, դրանց 80%-ը զենքի չի տիրապետել, 80%-ը զենքի չի տիրապետել, տվել են, ասել են գնա առաջ, կամ կմեռնես, կամ հետ կգաս, իսկ որոշ սրիկաաֆիտ սպաներ փախել են, նորակոչիկների խմբում այլել իմ փոքր տղեն գնացել է օգոստոսի 3-ին զորակոչվել է բանակ, մեր խելոք ղեկավարները գրել են օգոստոսի 8-ին ինքը ընդունել է զինվորական երթում, բայց չի կարա բանակում մտզբան գոյություն չունի 5 օրվա զինվորը երթում ուտի, այն էլ պատերազմի ժամանակ, երբ որ պատերազմը արդեն հասել էր, իրենք գիտեին, չի կարա, իրենք ուզում են կոսկեն, բայց չի կարա, մենք պայքարել ենք ծնողներով, հասնել ենք այն ամեն ինչին, որ մենք ուզում ենք, այն զինվորներին, որ գնում են, տանում են պատերազմ, եթե դիմացինը այդ մարդը չի տիրապետում զենք զինամթերքին, կա 45 օրյա արագ զինվորական դասեր, որ իրենք սովորացնում են արագ զենքին տիրապետելու, բայց այս երեխեքին ոչ մի բան չսովորացեցին, զենքը տվեցին, ասեցին գնացեք, գնացին ու հետ չեկան, հերոսացան, զինակից ընկերներն են պատմել ինձ, որ իմ փոքր որդին, Արունակամայել է, եկել է մեքենա, որ պետք է այդ վիավոր երեխեքին դուրս հանեին Հադրութի Վան գյուղից, չեն մեքենան նստել է այդ իմ ասած սպան, Իշխանյան Վահանը, տամ անունը, ու փախել է, երեխեքին թողել այնտեղ ինքը փախել է, փախե գնաց ասել է ես վիավոր էի փախա, բայց այդպես բան չկա, ինքը վիավոր չէր է, այսօր մեր ղեկավարները նման սրիկաներին պահում են, դրանց պետք է գնդակահարեն, փուճուրը սայո, այդ վաղ Արունակամայել է, այդ դավաճան սպաների երեսից, զինակից ընկերները, որ զոհվել է Հադրութի Վան գյուղում, թաղել էին երեխուն, գնացինք տանք բերինք, էդի դեկտեմբերի 7-ին, այսինքն 4 ամիս հետո, հա, իսկ մեծս զոհվել է, փոքրիս ու մեծիս տարբերությունը 10 ժամվա տարբերություն է երեխեքի, Ջաբրայիլում է զոհվել, բանը, Բայրակթարն է, մտել այդ խրամատը, որտեղ որ իրանք են էլ է 5 հոգի, 5-ն էլ 6 հոգի, 6-ն էլ հերոս տղեկ, մեծիս էլ կթա 10 ամիս հետո, հուլիսի 18-ին, Աբովյանի մորգում, դիահերձարանում, այն որ լցել էին այդ զինվորներին պատվալում ոչ բարվոք վիճակում, որ մեր երկրի վարչապետն ասում էր ես խոնարհվում եմ մեր հերոսների առաջ, բախի հերոսների առաջ այդ ձև են խոնարհվում, թե հերոսներին պետք է ասած չգիտեմ ոնց պահեի, որ դրանց վրա փոշի չնստեր անգամ, բայց իրենք տարել են այն կարգ էին լցել, որ ես եմ տեսել, ես իմ երեխուն ես եմ գտել բերենդից,
իմ տղեն ուրիշի անուն ազգանունի տակ է եկել, որ այդ մարմինը անգամ ծնողները ճանաչել են, տարել են, հողարկավորել են, երևի այդ ընդ սխալ են թույլ տվել, տեսել են այդ թուղթը մնացել է անմազգանունա, բռնե կպցրել էին իմ տղի այդ պարկի վրա ու 10 ամիս ման գալուց հետո հիշեցիք չէ իր անգերը որ շեշտեց ասես մենք դաճվածք էինք անում, ես այդ դաճվածքով եմ գտել իմ տղին, բայց արդեն անճանաչելի, եթե ես 10 ամիս առաջ կարա իմ տղին հողարկավորեի բաց, գոնե որոշ մասել, ասենք գլուխը դե վնասված էր, չէի կարա, բայց գոնե գլուխը մարմինը բաց կարայի հողարկավորեի, էդ էլ չարեցի, ես իմ երկու տղին էլ փակ եմ հողարկավորել, դրա համար եմ ինչպես որ կարոտ ինձ խեղդում է, չեմ կարա, սպասում եմ որ գալու եմ, հոկտեմբերի 5-ի ես արդեն պնեյում պահանջել եմ, ստիպել եմ, նամակներ եմ գրել, որ իմ երկու որդին գտնվում են ռազմի դաշտում, իսկ Հայաստանի Հանրապետության օրենսգրքով ռազմական կա սենց օրենք, որը որ չիրականացրեցին մեր հիմարները, որ եթե երկու եղբայր գտնվում են ռազմի դաշտում, նրանցից մեկը պարտադիր պետք է 100 կիլոմետր մյուսից հեռու լինի, բայց չբերեցին իմ մի տղեկից գոնե մեկին, ես միշտ ասում էի, մեկին տվեցի հայրենիքին, գոնե մյուսին բերեք տվեք ինձի, որ տունս չքանդվի, իսկ հիմա իմ տունը դատարկ է, այն տունը, որ ես սիրո երջանկության վրա կառուցել եմ, իմ համար դարել է դժոխք, ես մտնում եմ իմ տունը իմ համար թունել է, մթություն է, իսկ եթե ես չեմ ու չէի ուզում տենցելներ, ես ուզում էի, որ իմ կյանքը շարունակվեր, ինչքան էլ հիմա ես ուրախանամ ծիծաղամ, բայց հոգուս խորքում դատարկ է, չէ վերջը, մեր տան դուռը փակվավ, որ պդի թոր ունենայինք, ուրախանայինք, հիմա ես եմ սարքում իմ երեխեքի համար, իսկ իրանք դղյակներ են սարքում, այդ սրիկաները իրանց երեխեքի համար, ինձ էլ են հուշել կյանքս Արցախին, ասեմ, ով որ ես հուշարձանը քանդակել է, ինքը շատ մեծ վարպետ է, մեր Էշմիածնի Արշալուց գյուղից է, ասես Գեգամ ջան, բեր քանդակենք կյանքս Արցախին, չտարանջատենք Հայաստանն ու Արցախը իրարից, բայց կա ավելի խոր իմաստ, որ մի օր հետ ենք վերելու մեր Արցախը, չի մնալու գյաբուրներին, մերն է, էս է սրա իմաստը։